Հիմա պատկերացրենք մի սցենար, որտեղ այդ խաղացողի համար Պարսկաստանի հետ անգամ կարևոր սրվել հարաբերություններ, որ ինքը ուզում է կտրի լրիվ հյուսիս-հարավ այդ ճանապարհը, եւ իրանք Ադրբեջանի ձեռով, Թուրքիայի ձեռով լուծում են այդ խնդիրը։ Ասենք, պատկերացնում ենք հնարավոր է, չէ՞։ Ես չեմ ասում, որ ինչքանով է հավանական։ Իրան-իսրայելական այս կարճ պատերազմում օգտագործեցին, չէ՞, Ադրբեջանը։ Պատկերացնենք այդպիսի ինչ-որ մի սցենար։ Ու ինչ Փաշինյանը զանգահարելու է Թրամփին, որ ասի, որ դուք վկա եք, չէ, որ իրանք խոստացան, որ խաղաղություն է լինելու եւ ինչ։ Նախ եւ առաջ իմ կարծիքով Թրամփի այդ հեռախոսի համարը անհասանելի է լինելու Թրամփը իր համար։ Երկրորդն էլ եթե պատասխանի, ասի ես Ալբանիայի հետ էի ոնց որ այդ խաղաղության բանի վկան, իսկ դուք ով եք։ Ընդհանրապես չեմ ճանաչում։ Ինչու՞, որովհետեւ եթե ինքը Թրամփը հարցնի ինչ խնդիր է այստեղ մեր շահերի համար ինչ կարևոր բան կա, մի բան են իրան ասելու Իսրայել եւ դրանով ավարտվելու է բոլոր խոսակցությունները։